սկսեցանեմ։ Այս իմ զույգ եղբայրս եմ բաց սկսեցանա։ Մենք զույգեր ենք ու սմբոտու ասա իմա։ Մենք ամնթատ իրար հետ կարվում ենք։ Մենք գնում ենք հայրթանցտուն նկարչականի դասարանը։ Դպրոցում անընդհատ դասեր էի ստանում, հետո սկսեց վիճակը վատանալ, սկսեցի 7-եր, 8-եր ու 2-ներ ստանալ, դրա համար որոշեցի գալ նկարչական, որ սովորեմ ավելի լավ նկարել։ Ես եկել եմ հայրթանցտուն նկարելու չական, դրա համար, որովհետև դպրոցում ես միայն 10-եր էի ստանում, ու շատ քիչ ինն էի ստանում, ու ես ուզեցա նկարներս ցույց տամ ավելի շատ մարդկանց, որ իրանք ուրախանան։ Մենք ռուսերեն, հայերենին, ռուսերեն ակցենտ բաբջե ունենք, չգիտեմ։ Մենք շատ լավ ռուսերեն սիրում ենք խոսալ մամայի հետ, որովհետև Ռուսաստանում ենք ծնվել։ Ես արդեն 2 տարի է հաճախում եմ նկարչության։ Ես իմ քույրիկի հետ գալիս եմ իրար հետ պարապմունքներին, գալիս ենք, եթե ինքը ուշավերջացնում, ես նաև գալիս եմ, ուղղակի չեմ նստում, սպասեմ իրան, ես իմ աշխատանքը վերցնում եմ, ինչ անելու բան կա, անում եմ։ Հայրթանցտունի ինձ մոտիկ կա, տրանսպորտ չեմ նստում, վտանգավոր չի, փողը չեմ անցնում ու ինձ ավելի հարմար է ստեղ կամ, քան ուրիշ տեղեր։ Ես շատ եմ սիրում նկարել ռոբոտներին։ Ես այն վաղ սիրում էի նկարել խաղերի մեջից պերսոնաժներ, բայց հիմա էլ ֆանտազիա չունեմ, այն վաղ ես դաժե սրիսովկա չէի անում, շատ սիրուն այսենց խաղերի մեջից պերսոնաժներ էի նկարում, բայց հիմա էլ մտքեր չունեմ, դրա համար սկսել եմ տենց բաներ էլ չնկարել։ Հիմա ես սիրում եմ նկարել արջուկներ, ավտոներ։ Ես այսօր նկարում էի ֆոնային աշխատանք, հասցրեցի, վերջացրեցի։ Որ դու ոչ թե նկարում ես, այլ սկզբից ֆոնն ես դնում, նոր նկարում ես։ Նկարել ավելի շատ գունային աշխատանքներ, քան շտրիխային։ Գունայինը նշանակում է, որ գույներով ես նկարում, շտրիխայինը, որ գծանկար ես անում, մատիտով գծում ես, շտրիխներ ես անում։ Ընկեր Քրիստինեն մեզ քիչ-քիչ ամեն օր ավելի նոր նկարելու ձևեր էր սովորացնում ու այդ ձևերը մեզ դուր էր գալի։ Նպրիմեր գծային նկարները, որ միայն չորնը-բելը այսենց մատիտով ստվերը գցում ես ու ամեն ինչ սև մատիտով նկարում։ Ու մի հատ էլ ածուխի ձևն էլ մեզ դուր գալի։ Որ արդեն սկսում ենք լույսու ստվերը դնենք, այդ պահն է մի քիչ մոչի ստացվում, դրա համար էլ Քրիստինեին ասում են, որ գա ուղի։ Ի
Իսկ ինձ դուր է գալի այնը, որ Հայաստանի տունը շատ մեծ է ու մեջը լիքը պարապմունքներ կան, գիտարի, դահոլի, դաշնամուրի, երկելու ու լիք տարբեր բաների։ Գալ գիտարի, կարատեի, իսկ սմբոն դհոլի։ Չէ, դու ես դհոլի։ Չէ, ես գիտարի։ Ես դուր է գալիս մեր բակի պտկատու ծառերը, որ մենք երբ ուզնանք կարող ենք գալ և համտեսել այստեղի մրգերից։ Մենք ճյուղերը չենք կոտրում, ջրում ենք ծառերը, նաև այդտեղ մենք աշխատում ենք, գալիս ենք, ման ենք գալիս, մենք այդտեղ երեխաներով մեր ազատ ժամերին գալիս ենք, խաղում ենք, օգտվում ենք այդ մրգերից ու վերջում տուն ենք գնում։ Հիմա աշտարակի ձորում ենք, ամառը օգտագործելով, եղանակի բարենպաստ լինելն օգտագործելով, հաճախ դուրս ենք գալիս մեր հարութացտնից և փորձում ենք բնության գրկում նկարներ նկարել։ Միջավայրում ավելի հեշտ է նկարելը, քան դասասենյակում նստած նատյուրմորտ նկարել, ինչ-որ կուրշ կամ ծաղիկներ։ Գետերի խշշոցը, դիտիկների ծլվելոցը ավելի է նպաստում, որ ես իմ նկարը լավ նկարեմ։ Գետը քասախ գետն է, իսկ կամուրջը աշտարակի 5 կամուրջն է, նրա կողքին գտնվում է ջրաղացը, որը ներկայումս դարձել է տեսարժան վայրերից մեկը, աշտարակի այցեքարտն է կարծես։ Կամուրջը շատ հին է ինքնին, հենց այդպես էլ անվանում է աշտարակի կամուրջ։ Քասախի ձախ կողմում ժայռերի վրա գտնվում է Սուրբ Սարգիսը, իսկ աջ կողմում գտնվում է ծիրանավոր եկեղեցին, որը ցավոք սրտի հիմա վերանորոգված չէ, գտնվում է վատ վիճակում։ Իմ կարծիքով աշխարհում շատ գեղեցիկ տեղեր կան, բայց երևի ամեն մարդու համար իր ծննդավայրը ամենագեղեցիկն է։ Հայորդացնունից գիտելիքներ եմ ստանում, եթե Հայորդացնունը չլիներ, ես էլի գիտելիքներ կունենայի, ուղակի Հայորդացնունը ավելացնում է իմ գիտելիքների քանակը։ Եթե մարդ գիտելիք չունենա, նա չի կարողանա լավ բառեր օգտագործել։